Այսօր լրանում է Հայոց ցեղասպանության 111-րդ տարելիցը։ Բազմաթիվ քաղաքացիներ արդեն շտապում են Ծիծեռնակաբերդի բարձունք ծաղիկներ խոնարհելու եւ հարգանքի տուրք մատուցելու անմեղ զոհերի հիշատակին։ Վաղ առավոտյան հուշահամալիր է այցելել նաեւ Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե դը Կոտինյին։ Իրենց հարգանքի տուրքն են մատուցել նաեւ բարձրաստիճան պաշտոնյաներ տարբեր գերատեսչություններից, սպաներ ու զինվորականներ։ Երեկ երեկոյան տեղի ունեցել ավանդական ջահերով երթը։ Հազարավոր հայեր ամեն տարի ցեղասպանության նախօրեին կազմակերպում են երթ։ Ազատության կամ Հանրապետության հրապարակից ջահերով շարժվում են դեպի Ծիծեռնակաբերդ, հարգելու հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը եւ պահանջելու արդարացի հատուցում Օսմանյան Թուրքիայի ոճրագործության համար։ Երթի մեկնարկից առաջ որպես կանոն այրվում է Թուրքիայի դրոշը։ Ջահերով երթն առաջին անգամ կազմակերպվել է մայրաքաղաք Երևանում 1999 թվականին։ Ամենամյա երթը տեղի ունենում ոչ միայն Երևանում, այլ նաև մարզերում եւ արտերկրում։ Ֆրանսիայի տարբեր քաղաքներում եւս մեր հայրենակիցները երեք կազմակերպել են ջահերով երթ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նախագահ Վահագն Խաչատուրյանը եւ խորհրդարանի նախագահ Ալեն Սիմոնյանը նախարարների ու բարձրաստիճան պաշտոնյաների հետ այցելել են Ծիծեռնակաբերդի հուշահամալիր։ Հարգանքի տուրք մատուցելու են եկել նաև Հայաստանում տարբեր երկրների դիվանագետներ։ Նիկոլ Փաշինյանի այցից հետո եւ իրենից առանձին Ծիծեռնակաբերդ այցելել նաև Փաշինյանի նախկին կինը Աննա Հակոբյանը պետական պահպանության ծառայության աշխատակիցների ուղեկցությամբ։ Մինչ պաշտոնական արարողությունը ոստիկանները փակել են հուշահամալիրի մուտքը, թույլ չտալով քաղաքացիներին ներս մտնել։ Փաշինյանի եւ պետական պաշտոնյաների հեռանալուց հետո միայն բացվել են դեպի հուշահամալիր տանող ճանապարհները։ Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում աղոթք է հնչել ննջեցյալների հոգու հանգստության համար, ամենայն հայոց հայրապետ Գարեգին II-ի նախագահությամբ։ Գարեգին Բն նաև ուղերձ է հղել հայոց ցեղասպանության տարելիցի կապակցությամբ։ Սրբոց նահատակած նվիրական այսօրը մենք մեր եկեղեցականացից հետ աղոթք առ Աստված բարձրացրեցինք հայցով, որ Տերը իր շնորհը, սերը եւ խաղաղությունը հեղի մեր ժողովրդի կյանքին, որպեսզի ազգս հայոց սիրով միաբան, համերաշխ եւ ոգով աննկուն դիմագրավի իր կյանքի բոլոր փորձությունները եւ մեր հայրերի լույս պատվիրաններով ու պատգամներով կերտի իր բարեշեն, իր առաջընթաց ու հզոր կյանքը խաղաղության եւ անվտանգության պայմաններում։ Մեր այսն ու աղոթքն ենք առ Աստված բարձրացնում, որ Տերը մշտապես օգնական ու պահապան լինի ազգիս հայոց, ի Հայաստան եւ իսպյուրս։ Հայաստանի գրեթե բոլոր բնակիչների պատմությունը նույնանման է։ Ծիծեռնակաբերդ են այցելել նաև Ուժեղ Հայաստան կուսակցության անդամները, կուսակցության քաղխորհրդի անդամ Նարեկ Կարապետյանի գլխավորությամբ։ Նարեկ Կարապետյանի խոսքով ցեղասպանության միջազգային ճանաչումը ամենակարևոր խնդիրն է, վերջնականապես դրա կրկնվելու հնարավորությունը արմատախիլ անելու համար։ Մեզ պետք է ցեղասպանության համաշխարհային ճանաչում, մեզ պետք է, որ վաղ թե ուշ Թուրքիայի Հանրապետությունը ճանաչելու է հայերի անմեղ, հայերի կոտորածը, ինչպես դա երկարաժամկետ տարածաշրջանում արդարության վերականգնման միակ լավ ճանապարհն է, ազգերի միջև խաղաղության երկարաժամկետ եւ համերաշխության հաստատման միակ ճանապարհն է։ Եթե մեկը ստիպում է քեզ 1.5 միլիոն քո ազգի մեծ նշանակալի մասի ճակատագիրը մոռանալ, սպանդ իրականացնելուց հետո
եւ դու ընդունում ես, որ կարելի է քո հետ այդպես վարվել։ Դու ընդունում ես, որ քո հետ այդ մեթոդներով են շփվում։ Մեր ժողովրդի մեծագույն Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ապրիլի 24-ի իր ուղերձում հայտարարել է, որ անհրաժեշտ է բացառել հայոց ցեղասպանության թեմայի օգտագործումը միջազգային քաղաքական հակամարտություններում։ Նրա խոսքով մեծ եղեռնը չպետք է դառնա տարբեր ուժային կենտրոնների միջև պայքարի գործիք։ Փաշինյանի խոսքով հայ ժողովուրդը պետք է դադարեցնի հայրենիքի փնտրտուքը եւ շարունակի ապրել Հայաստանի սահմաններում, որոնք միջազգայինորեն ճանաչված են։ պետությունը եւ խաղաղությունն են այն երաշխիքը, որ հայոց ցեղասպանություն կրկին տեղի չունենա։ Այս պատմական նպատակը իրագործելու համար մեզ անհրաժեշտ է դադարեցնել հայրենիքի փնտրտուքը մեր պետության, Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված 29743 քառակուսի կիլոմետր տարածքից դուրս։ Այս տարածքը փոքր չէ հայ ժողովրդի բարգավաճման, զարգացման ու բարեկեցության համար։ Այսօր մեր տասնյակ բնակավայրեր դատարկ են։ Տասնյակ բնակավայրեր եւ ընդհանրապես մեր պետությունը թեր բնակեցված։ Սրա պատճառը խաղաղության բացակայությունն է եղել եւ գիտակցության բացակայությունը, որ հայրենիքը պետությունն է, ինքնությունը պետությունն է, անվտանգությունը պետությունն է, իր միջազգայինորեն ճանաչված տարածքներով եւ այս գիտակցության վրա հիմնվելով հայ ժողովուրդը պետք է դուրս գա գաղթի եւ պանդխտության տրամաբանությունից։ Սիրելի հայ երիտասարդ, Ցեղասպանության տարելիցին Թուրքիայի դրոշը այրելու համար այս անգամ ջահակիրները քննադատության են արժանացել ոչ միայն Թուրքիայից, այլ նաև Հայաստանից։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը դատապարտել է այս ամենը, գնահատելով որպես անպատասխանատու եւ անթույլատրելի արարք։ Ինչպես փոխանցել է վարչապետի մամուլի խոսնակ Նազելի Բաղդասարյանը, միջազգայինորեն ճանաչված պետության, հատկապես հարևան երկրի դրոշն այրելը չի կարող գնահատականի արժանանալ։ Սա ակնհայտորեն սադրիչ եւ լարվածություն հրահրող վարքագիծ է, նշել է Բաղդասարյանը։ Հայոց ցեղասպանության միջազգային Մեծի տան Կիլիկիո Արամ առաջին կաթողիկոսը կոչով դիմել է Թուրքիային ճանաչելու հայոց ցեղասպանությունը։ Նա նաև հայտարարել է, որ իրենք մերժում են Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ թե դիվանագիտական, թե տնտեսական որևէ հարաբերություն։ Արամ առաջինը նշել է, որ հայոց ցեղասպանության ճանաչումը, Արցախի ժողովրդի վերադարձը իրենց տներ, Բաքվում պահվող հայ բանտարկյալների ազատ արձակումը մնում են որպես ամենագլխավոր պահանջներ։ Հայաստանի իշխանությունը պետք է հավատարիմ մնա հայոց ցեղասպանության 100-ամյակին համահայկական հռչակագրին, որ ըսված է թե հայ ժողովուրդը կվերահաստատե, կմեջբերեն իր միասնական կամքը հայոց ցեղասպանության փաստի համաշխարհային ճանաչման հասնելու ցեղասպանության հետևանքներու վերացումի հարցով։ If he came, it would be probably very helpful. ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը բացառել է Իրանի դեմ միջուկային զենք կիրառելու հավանականությունը։ Նա կարծում է, Եվրոպայում միջուկային հոլոքոստից ավելի վատ բան չի լինի։ Ավելին հայտարարել է, թե Լոնդոնը, Փարիզը, Գերմանիայի տարբեր վայրեր բոլորը թիրախավորված են։ Սրանով Թրամփը նկատի ունի, որ եթե հնարավորություն տան Իրանին գործածել ուրանը եւ չհրաժարվեն միջուկային ծրագրից, Եվրոպան կոչնչացվի։ Թրամփը նշել է, թե իրենք հասել են նպատակների մոտ 75%-ին, կրկին պնդել, թե Իրանը խաղաղություն էր ցանկանում, ուստի մեծահոգաբար հորդորել է դադարեցնել հակամարտությունը։ Իսկ եթե խաղաղություն է հաստատվել եւ հրադադար, ապա ինչու է ամերիկյան Ջորջ Բուշ ավիակիրը ժամանել Մերձավոր Արևելք, արդյունքում տարածաշրջանում գործող ամերիկյան խոշոր ռազմական նավերի թիվը հասցնելով 3-ի։
ԱՄՆ զինված ուժերը պլաններ են մշակում Հորմուզի նեղուցում Իրանի պաշտպանական դիրքերին հարվածելու համար, եթե ներկայիս հրադադարը ձախողվի, հաղորդել է CNN-ը։ Գործակալությունը նշել է, որ նպատակակետերը կարող են լինել փոքր արձակողական նավակներ, ականապատ նավեր, հրթիռներ եւ անօդաչու թռչող սարքեր, որոնք Իրանն օգտագործում է ջրային ճանապարհը վերահսկելու համար։ Դիտարկվող այլ տարբերակների թվում են էներգետիկ ենթակառուցվածքների վրա հարվածելը կամ իրանցի ռազմական առաջնորդներին թիրախավորելը։ Միացյալ Նահանգների Օկլահոմա նահանգի Էնիդ քաղաքում տորնադո է եղել, տուժել է մոտ 10 մարդ, աղետի հետևանքով ավարվել են փողոցները, վնասվել են մի շարք տներ, նաև օդակայանը։